պատտադիր չի զենքով դիմաց սպանես, զենքով կարասիանաս, դուք որ նայ մեկ նկարը թանգարան ենք գալի, չէ ինքան զենք էր կավորում, դուք չեք նայում այդ զարդին որպես զենք, դուք նայում եք որպես արվեստի գործ, չէ, ես զենքին ուրից էր նայում, դեր պատկերացումա զենք է կաշմարդնի բանա, իմ համար չու Դանակը ես նորից եմ ասում, այդ ոչ թե դանակը, այլ խաչը, եթե ուշադիր նայեք, այդտեղ Քրիստոսի հատվածից 4 Քրիստոսի կյանքից 4 հատված կա։ Ընդհանրապես ինքը խաչը։ Վերևալա չեմ ավարտել, այդտեղ չեկանկայով արվի ու վրեմ դիդարվի պսակը, պսակը ես ամենաբերեմ ցույց տամ, պսակը Քրիստոսի պսակն է, ես նկատում եմ։ Պատերազմից հետո զենքի մասին ձեր պատկերացումը դարձա չփոխվեց։ Ես նորից եմ համոզվել, որ յուրաքանչյուր հայ տղամարդը պիտի զենք ունենա։ Ես պրոստը համոզվում եմ պատերազմից հետո, ես միշտ ասել եմ, բայց ես պատերազմից հետո։ Գել չի խոսեմ գել ու պատերազմը։ Եթե հետաքրումը ատրճանակների մասին, մոտավորապես մի 20 տարի արդեն, որ չէ, մի 18 տարի հաստատ կլինի։ Այստրանից առաջ դանակների վրա էի փորագրում, պողպատի վրա էի փորագրում, այսինք ես որ ավարտել եմ, ես ավարտել եմ այդ գծով, այս պողպատներն էի փորագրում, պողպատի վրա այս ցավալային փորագրություններ էին գալու, շտամպերեր են ժամանակ, մեդալներ էր, այսինց բաներ էին անում, 18 տարի կլինի արդեն։ Ինչ որ կարաս ոսկերչական զարդի վրա փորագրես, զենքի վրա չի նայվի։ Օրինակ շատ զարմանալի բան ատրճանակների վրա զուտ հայկական նախշերը չի նայվում։ Բայց աշխատում եմ ես բանան եմ, այսինքն հայկական էլեմենտներն էլ եմ մտցնում։ Գիտեք, ես որ սովորում էի Ռուսաստանում, դասախոսս ասում էր, միր, ինչ նախշեր նկարում ես, մեկա քո մոտ հայկականը դուրս է գալի։ Հիմա եկել եմ ստեղ ասում, ինչ ինչ ուզում ես արա, մեկա քո մոտ ռուսականը դուրս է գալի, եվրոպական ռուսականը։ Կոնկրետ այս զենքի մասին է, այդ ամերիկյան կոլտնա, ես տեստ համար որոշեցի ես մեկ անեմ ամերիկյան ոճով, հենց ասաց էլ ամերիկյան այդ հանդիպնա, ամերիկյան այդ գերբնա, արդյունքը։ Ես մեկը, ես մեկիս տարայտ, ես էլ ակոլտ։ Այստեղ որպես հինք ես վերցրեցի կիլիկիայի նախշերը, այսինքը գեամետրիստիկիս, աշխարհագրական, չէ գեամետրիան, հա, աշխարհագրական նախշեր եմ վերցրել ու կիլիկիայի այդ խաչերը։ Հա, հա, լուգերը։ Ինչով այն խարազ դահատուկ։ Իրան պլաստիկան, որ ինձ ուրիշա, իրա պլաստիկան, շատ, շատ հետաքրքիր ինքը։ Իմ դուրը գալիս է, ես չեմ մանում, մարդկա ասում, ծանր, առ մարդկա չեմ մանում, ոչ, հին ամբան, բայց ես շատ եմ սիրում, որ շատ հետաքրքիր ինքը։ Դաժե գիտեք, ոնց են ասում, այդ պիստոլետը կոչում են, ասում են տենց, սամի էրատիչնի պիստոլետ։ Չնայածինք չապով բավականի մեծը, բայց իրա ֆորմայով, պլաստիկայով շատ հետաքրքիր, շատ։ Ես հանա
իմ գործը չեմ անում։ Հույսով եմ Աստված կյանք տա առողջություն տա կանեմ։